Թիվ 10 ընտրատարածքային ընտրական հանձնաժողով որոշում է։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեծամասնական ընտրակարգով պատգամավոր թեկնած ու առաջադրված Խաչատուր Ալբերտի Սուքյասյանի գրանցումը մերժել։ Սույն որոշումն ուժի մեջ է մտնում նիստում հրապարակվելուց հետո։ Հանձնաժողովում բոլորի համար տեսանելու տեղում ակտի օրինակը փակցնելու պահից։ Որոշումը հրապարակվեց, ես տեղակայեմ Խաչատուր Սուքյասյանի մտադրություններին եւ ներկայացվելու եմ վարչական դատարան համապատասխան դիմում, հայցադիմում։ Եվ եթե ներպետական դատական ացիաներում հաջողության չհասնի, ապա իման դիմել եմ արդիրանքների պաշտպանության եվրոպական դատարան։